Արցախյան 44-տարեկան մարտերում հերոսացած Վանաձորյա Վետիկ Իսահակյանի անվան թիվ 2 հիմնական դպրոցի շրջանավարտ Սերգեյ Հովանեսի Մուրադյանի անվամբ դասասենյակ բացվեց։ Տեր Վահան Քահանա Ազարյանն ասում է, նրանց բոլորի ծանր բացակայությունը նաև պարտավորեցնող է։ Իրապես մեզ ամեն մեկից համար սրա բացակայությունն այնքան ծանր մտելով հանդերձ այսօր պարտավորեցնող հայտի աչքեր են կանգնած։ Եվ չարամատնելով ինչ-որ միտեղ այս վայրկյանը, որտեղ նրանց երբեմն իրենց կեցվածքի մեջ մի վայրկյան չէին առանձնացնում իրենց մարտական ընկերները, իրենց որևէ մի մարտիկից չէին առանձնացնում, երբեք չեն սիրել խոսել իրենց անձի մասին, շատ շատերի հետ երբ խոսում ու ուտում ես վարում նրանց կյանքով, երբ որքան են տարածած միմյանց մեջ, իրենց անձն ամբողջությամբ մոռացած, երբ դեպքում են նետվում են մարտիկ իրենց ընկերներին դուրս բերելու մարդիտաշտի դիտավորը կամ փորձում շրջապակին թակել, ամեն ինչ են տրում, որացած ամեն ինչ մի վայրկյան չեն մտածում, թե իրենց անձը ուր են տանում։ Այ և դա դարձավ նաև շատ ու շատ մրցակյալ հերոս մարդիկներ, ովքեր ապրում են մեր կողքին, նրանց համար մի նոր կյանք տալու մեր արվեստ։ Ապրելով հայրենիքից հեռու նրա հայրենասիրությունն ու նվիրումը հայրենիքի հանդեպ երբեք չի մարել։ Հայրենիքի կանչով ու կարոտով վերադարձել է և փորձել է իր գործով ու փորձով օգտակար լինել իր ծննդավայրին։ Ընդունվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում որպես պայմանագրային զինծառայող։ Ինձ համար դժվար է, որտեղ ես նրա մանկության ճանաչ եմ։ Մեր Սերգեյը մարդ, որ 7000 տարիքում հասցրեց պատերազմ չեղած ժամանակ անգամ պայքարել անցարգության դեմ, թշնամուտ է, ինձանար շտարվեցի, որ է թշնամի, եթե նա ձերքեր բարձրացնում է ազգացի իմ հարևանին ժամանակում ուղեցված կիկան կյանքի վրա։ Անցարգությունը իրատեսակ է թշնամի է, երբ որ ամեն անգամ նարի քրելում, իշոր ամուկ առուցած է լինում, երբ կաղաքում կասված ոչ թխանգիրի և ծառայական այդ պանելի է, ատատ ասում եմ, կսեր եժ ազգուշ, գիտենալ ու նարգի շխենտ խելան ունավորություն։ Աժարին պետք է պատուցել տարայովերը հարգելված ուներ, որ այդ ընտարիքում իսկապես ոչ մեր դասնիրակում նարել կոպում են լավ մարդիկներ, մենք մեր Սերգեյից։ Պարտավոր ենք ապրել այնպես, որ նրանց ես չեմ ուզում առանձնացնել մեր Սերգեյին, մեր ինքնազգացումից, որ նրանց հոգիները մեր երկնականում հանգիստ թևած են։ Մենք ապրումներս պարտավոր ենք ավելի շատ սիրել մեր հայրենիքը, ավելի շատ աշխատել և ուշադրություն կենտրոնում պահել այս նահատակված զինվորների ընտանիքների պարտավոր ենք ողորմես։ Պատերազմի առաջին օրերից եղել է Կրվիթեժ վայրերից մեկում, Ջրականում, ապրում էր Նժդեհի պատկամներով, ասալայի նվիրյալների ոգով, ցանկանում էր թե խմել Բաքվում և պարել մեր ազգային քոչարին։ Նրա մասին բոլոր ներկաները խոսում էին կարոտով և ափսոսանքով։ Սերգեյ Մուրադյանը իր ընտանիքի մեջ ազնվորություն էր, որ գործընկերս լինել ծավալին ընկերներ, այդ պատճառով ինձ համար չափազանց դժվար է խոսել գերոջս մասին, ընդհանրապես անցյալը խոսել իր մասին։ Սերգեյ խիզախության օրինակ էր, ծառայության ընթացքում ամենաբարդ ու վտանգավոր իրավիճակներում պարտադիր պետք է լինել իր գործընկերների ընկերների կողքին առաջին ահազդեր ցանկացած տեղ ու պատրաստ իրանքը նվիրել ընկերոջ շարի իր համար։ Եվ ինչ խիզախությունն էր, որ Սերգեյին դարձրեց երևի հայրենիքի պաշտպան, չէր սիրում ու չէր անդրադառնում ընդհանրապես վարպետությունը, Սերգեյին առավել չգիտեր։ Այս պահին հպարտություն եմ զգում, բայց հոգու խորքում տառապանքս երևի ոչ մի անգամ չի դադարի, ոչ մի անգամ, դա անտանելի ցավ է։ Եվ ինձ նման բավականին մայրեր կան, ես բոլորի հետ կիսում եմ այս ցավը, սկզում չէի հասկանում այդ
ծանրության չափը, բայց եվ արդեն սեփական որդու ստացա, այդ ծավը անհասանելի, անսահման չափ չունի։ Հոկտեմբերի 2-ին գիշերը խոսեց մեզ հետ, որ շատ լավ է, այդ գիշեր ծայրից ծայրինք ամբողջ խրամատերս ծայրի անցերում է, ընկերներին հյուրասիրություն է անում, այնուհետև հարցակում է լուսատեմի և կապը խզվում է իրան հետ, ինչպես նաև իր կյանքի թերնակատրում, որը մեզ չէին ասում, հետո իմացանք։ Ուսուցիչների հուշերում հերոսը աշխույժ, պտպտող ու անվախ էր։ Հայոց լեզվի ուսուցիչն եմ եղել մինչև իր ուսումնառության ավարտը։ Շատ դժվար է խոսել նրա մասին, որովհետև այս պարագաներում ավելի հարմար է, երբ աշակերտն է խոսում ուսուցչի մասին այս առիթով։ Իրեն կարող եմ նկարագրել իբրև աշխույժ, շատ հետաքրքրասեր, պրպտող, չարաճճի մի տղա, որ հատուկ է բոլոր այն հատկանիշներն ունեցող, որ հատուկ է այդ տարիքի տղաներին։ Շատ ժամանակ ես իրեն նմանեցնում եմ Մարկ Տվենի ստեղծագործությունների հերոսներին, այդպես եմ մտածել նրա մասին, որովհետև իր արածի մեջ իմաստ կար, այդ չարաճճությունը նաև ինչ-որ մի բանի համար էր արվում, ոչ թե հենց այնպես։ Ես բոլոր ներկայությամբ ասացի, որ ինքը կմնային երեխաների շարքում, ովքեր այսուհետ վազվզելու են մեր դպրոցի միջանցքներում, գուցե նրան կփնտրենք, նրա նմանը կգտնենք, ինքը չի լինի, ինքը կմնա մեր մեջ, որ կհանդիպենք իրեն այս սահմանն անցնելիս, երբ գետի մյուս ափում հայտնվենք։ Սերգեյ Մուրադյանը շատերի նման ընտրեց հերոսացման և անմահության ճանապարհը, թողնելով մի ամբողջ կյանք երազանքներով և անթիվ հիշողություններ, որոնք այսօր ջերմությամբ ու անսահման սիրով են պատմվում։ Սյուզան Ահախոյան, Թերեզա Հայրապետյան, Թղթապանակ։ Dacă te-ai gândit,